Կարեն ջան, մի քիչ խոսենք մկրտության մասին։ Աստվածաշնչում որտեղ է գրված եւ մի քիչ խորհրդի մասին։ Շատ լավ թեմա է։ Արի միջև Աստվածաշնչում անդրադառնանք, թե որտեղ է գրված, փորձենք հասկանալ, թե մկրտություն բառը ինչ է նշանակում։ Մկրտություն բառը նշանակում է թաղվել, ընկղվել։ Իսկ օրինակ ջրով մկրտությունը նշանակում է ջրի մեջ թաղվել, ջրի մեջ ընկղվել, որը որ կարող ենք տեսնել Մատթեոս Ավետարանի 3-րդ գլխում, որտեղ Հովանես մկրտիչը ապաշխարության մկրտություն է անում։ Կարող ես բացել, շատ կարևոր մկրտություն է, մարդիկ գալիս էին իրենց մեղքերն էին խոստովանում Հովանես մկրտիչին եւ Հովանես մկրտիչը ջրով մկրտում էր իրենց։ Կարող ես կարդալ։ Այն օրերին հայտնվեց Հովանես մկրտիչը, որ քարոզում էր Հրաստանի անապատում եւ ասում. «Ապաշխարեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է»։ Ապաշխարության մկրտություն էր անում։ Երբ որ մարդիկ գալիս էին Հովանեսի մոտ խոստովանում էին իրենց մեղքերը, Հովանեսը իրենց ջրի մեջ մկրտում էր, թաղում էր, եւ իրենք որպես խորհուրդ է սա, եւ իրենք իրենց մեղքերը կարծես թե թողում էին ջրի մեջ եւ դուրս էին գալիս առանց մեղքերի։ Մկրտության խորհուրդը սա էր։ Եվ շարունակության մեջ կարող ես նայել մեկ այլ մկրտության մասին, որը որ Մարկարյանում է Հովանես Մկրտիչը Հիսուսի մասին։ Ասում է գգա մեկը, որի կոշիկների կապերը ես անգամ կապելու իրավունք չունեմ, եւ նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով ու կրակով։ Այն երբ որ խոսում ենք մկրտությունից, պետք է հիշենք նաեւ Մարկոս Ավետարանի 16-րդ գլուխը, եթե կարող ես բացի նայենք Մարկոս Ավետարանի 16-րդ գլուխը, ինչի մասին է խոսում։ Ով հավատա ու մկրտվի կփրկվի, իսկ ով չհավատա կդատապարտվի։ Ահա, փրկության մասին է խոսում, այսինքն հենց այս մկրտությունը կախված է փրկության հետ։ Իսկ ինչին հավատալ, այս ինչին հավատալու մասին մենք կգտնենք Ռոմեացիից 10-րդ գլուխում։ Եթե կարող ես բացի Ռոմեացիից 10-րդ գլուխը ու հենց այդ հավատալու հետ կապված, թե ինչին պետք է հավատանք, Ռոմեացիում խոսում է շատ հստակ։ Որովհետև եթե Հիսուսին քո բերանով Տեր դավանես եւ քո սրտում հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես։ Ահա, հենց այս հավատի մասին ասում, եթե մենք հավատանք Հիսուս Քրիստոսին, որ նա մեռելներից հարություն է առել եւ ընդունենք իրեն որպես Տեր ու Փրկիչ, մենք կփրկվենք։ Ու հաջորդող քայլը, որպես ավելի հաստատ ու մենք ուխտը Աստծո հետ, մենք անում ենք մկրտության շնորհիվ, մկրտությունով մենք ուխտ ենք կազմում Աստծո հետ։ Այսինքն Հիսուսով եղավ եւ փրկությունը եւ մեղքերի թողությունը։ Այո, ասում եմ, ամենան նրանով եղավ եւ առանձնը ոչինչ չեղավ։ Նաեւ այս խոսքերը կարող ենք մեջ բերել։ Եվ մկրտությունից խոսելով կարող ենք նայել Գործկառակելուց 8-րդ գլուխը։ Եթե կարող ես բացես 8-րդ գլուխ 37-րդ համարը, այնտեղ խոսում է, գիտես ինչի մասին, երբ որ Փիլիպոսը քայլում է ներքինի մի մարդու հետ, ու ներքինի մարդուն պատմում է Հիսուսի մասին, ապաշխարության խոսք է խոսում, ապաշխարում է ներքինի մարդը, ընդունելով Հիսուս Քրիստոսին որպես Տեր եւ որպես Փրկիչ, ու ասում է, ինձ ի՞նչ է մնում մկրտվելու համար։ Կարդամ այդ հատվածը։ Տեսնում, այո, եթե կարող ես կարդաս։ 36-ից կարդամ։ Ճանապարհով ընթանալիս մի ջրի մոտ հասան եւ ներքինին ասաց. «Ահա ջուր, ի՞նչն է ինձ արգելում, որ մկրտվեմ»։ Փիլիպոս նրան պատասխանեց. «Եթե ամբողջ սրտով հավատում ես, կարող ես մկրտվել»։ Նա ասաց. «Հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է»։ Ամենակարևոր բանը, միչև մկրտվելը մարդ պետք է հասկանա, որ պետք է ինքը սրտով հավատա, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է, որ մեռելներից հարություն է առել, եւ դրանից հետո պետք է հաջորդի մկրտությունը։ Այս դրվագում նույնպես տեսնում ենք, որ ներքինի մարդը մկրտվում է ջրով, ու գրված չի, թե ինչ ձևի ջուր էր, առաջի պատահած ջրում մկրտվեց։ Գիտես ինչի համար եմ սա շեշտում, որովհետեւ այս խորհուրդը, սա ուղղակի խորհուրդ է, ծիսակարգ է, թե դա ոնց ես կատարում, այդքան էլ էական չի, ամենակարևորը թե դու քո սրտի մեջ ոնց ես ընդունում դրան։ Այո, որտեղ մենք այնտեղ տեսնում ենք, որ Հովանես Մկրտիչը մկրտեց
օրդանանում, բայց այստեղ տեսնում ենք, որ Ֆիլիպոսը մկրտեց սովորական ջրում։ Այո, հենց շարունակելով այս կուզենամ ասեմ, որ կան օրինակ այնպիսի երկիրներ, ովքեր որ քրիստոնյա երկիր չեն, ու հենց այդ երկրում մարդ օրինակ դատապարտված է բանտում, ու ապաշխարելով Հիսուս Քրիստոսին ընդունելով իր կյանքում Տերոփրկիչ, ցանկանում է մկրտվել, ու չունենալով հնարավոր պայմաններ, հնարավոր է մի բաժակ ջրով մկրտվել։ Այսինքն այստեղ կարևոր չի թե դու ինչտեղ, որտեղ, ինչով, ոնց ես մկրտվում, կարևորը խորհուրդն է, որ կատարում ենք։ Շատ լավ կլինի, որ հենց օրինակ կատարվի ջրի մեջ մկրտվելով, թաղվելով, այսինքն հենց բարի նշանակությամբ, հա, թաղվելով, դուրս գալով, շատ գեղեցիկ կլինի, բայց դոգմա չէ, հա, սա դոգմա չէ, աստվածաշնչյան դոգմա չէ, ջրի մեջ ընկղվել, դուրս գալը։ Այսինքն ջրով մկրտվելը մեզ համար նշան է, որպես հիշեցում, որ պետք է մեր մեղքերը թողենք եւ դեպի նոր մարդ դարձած Հիսուսին ընդունենք մեզ Տեր ու Փրկիչ։ Այո, շատ ճիշտ ես, դա որպես նշան է, որպես խորհուրդ է ջրով մկրտությունը, ու հենց ամենակարևորը ուխտ է Աստծո հետ, որ մենք մեր կյանքը այլևս չենք ապրում մեր համար, մենք թաղել ենք մեր կյանքը ջրի մեջ եւ դուրս ենք եկել նորը Քրիստոսով։ Ամեն Աստված օրհնի, Կարեն ջան։ Քեզ նույնպես, քեզ նույնպես Տերը օրհնի։